Ես էստե չի, ինչքան ժամանակ մայրը թող է գնացել է, որ ամիսը կլիներ։ Մարդ, ապրել, մայիս, չգիտեմ։ Ու ինչ գնացել է, ինքը չի եկե։ Մի անգամ ատում է մեկ է, երկու ամսվա թոշակ ստացել, 40,000 կտեր այդ էտ աղջկա ձեր, թող է գնացել։ Էր չի, չկա իս, թոշ չկա, ոչ ձանգել, ոչ պան, ոչ մի պան։ Հետ եպ հայեք է վերջի անգամ։ Ես իր երորդ ամիսն է։ Երեք ամիս առաջ։ Առաջ։ Ու դուք է տեղեկություն չունեք ինքը որտեղա։ Չէ, ոչ մեկ։ Մի իրա երեխեն չունի, որ մեն ձերի խաչի ասա, ես այդ իշտ տեղն եմ։ Ես հեռախոս ունի, հեռախոսը համար ունեք իրանից։ Բաննը հեռախոս ունի, բայց չի զանգում եք, չէ պատասխան։ Չկա։ Ու ասենք չափասներից որ եկել է, ոչ մեկ հետը չի խոսացել, թե երեխաներին ինչ է թողել, հետագայում ինքը նպատակ ունի պահելու, չունի։ Ասեց մեր երեխեքին արի տեր կայինի, պահի։ Ո՞վ ասել։ Մերն, աղջիկ։ Աղջիկն ասել, որ երեխեքին տեր կանգնի, իսկ ինքն ինչ ասել։ Պահի, դու պահի։ Մեծ աղջկան, 15 տարեկան աղջկան ասել է, որ երեխաներին, ասենք 4 անչափահաս երեխաներին էլ ինքը պահի։ Ինքը անչափահաս երեխա պահի։ Ես զանգում եմ ձեր անպատվում, ասում եմ տուն տնող չէ, մի անգամ որ զանգել էր, ասում եմ այդ բախտ։ Ասում եմ տուն, ես քո համար մեռած եմ, իմ անուն չտաս, դու գնացել ես միլիցիա, ես տվե, ես ես արա, ես ես արա։ Աղջիկ ջան, բայց ի՞նչ տամ ասա։ Ի՞նչ անեմ, բայց ի՞նչ անեմ։ Տեղեկություն չունեք ուրա ինքը։ Դուք էլ ասենք հնարավորություն ունեք երեխաներին գոնե տանեք պահեք։ Չէ։ Դուք էլ հնարավորություն չունեք։ Իսկ ինչ որ մի մարմին դիմել եք, որ երեխաներին օգնեն։ Չեք դիմե։ Ոչ մեկի։ Բայց այս երեխեքը ձմեռ է գալի, այտենց պատերի տակ նստած ոնց է նա։ Մերը արդեն մտածել է, ինքը գնացել է։ Ինքը գնացել է, ինչ անեմ։ Դուք ոչինչ։ Հա տատուն ասեցի, հիմա տեսեք մենք երեխեքին համոզում ենք, տունը չեն գալի։ Ինչ անեմ, ես ինչ անեմ, ամաչում են, իրանք էլ են ամաչում։ Համոզվար, ոնց եք, չանցեն, պետիք նա։